Հացը լեռներում Գրիգոր Խանջյան 1972 թվական Կտավ Յուղաներկ Գրիգոր Խանջյանի անունը սերտորեն կապված է խորհրդային տարիների հայկական մշակույթի զարթունքի հետ։ Խանջյանը չէր կարող չանդրադառնալ ազգային մոտիվներին։ Նա հաճախ է պատկերել գյուղական կյանքն ու հայրենի բնաշխարի գեղեցկությունը ներկայացնող կենցաղային բազմաթիվ տեսարաններ, որոնց թվում առանձնանում է հացը լեռներում հանրահայտ կտավը։ Նկարի կենտրոնական հատվածում պատկերված է լեռնեցի թխամաշկ սևահեր ու սևաչե աղջիկը, կարճ սպիտակ զգեստով, սպիտակ գլխաշորով և ազդրերի մոտ կախված բաց դեղին թիկնոցով։ Աղջիկը ոտաբոբիկ է, սեթևեթանքով նայում է դիտողին, նա հանդիսավոր կերպով բռնել է լավաշի բաց դարչնավուն թերթերը, որոնք գրեթե ձուլվում են նրա սպիտակ գլխաշորի հետ։ Հայուհու ձեռքերում պատկերված լավաշը կտավի գլխավոր հերոսն է։ Հացը հարթ է, առանց ծակոտկեների, կարծես լավաշը պատրաստված է լույսից։ Կտավի ներքևի հատվածում հերոսուհու ոտքերի մոտ նկարիչը պատկերել է իր կողմից այդքան սիրված հայկական նատյուրմորտը։ Ձախից աջ կարմրավուն նախշերով ծալված գորգն է, ցախի կապված խրցերը, իրար բրգաձև կապված փայտերը, որոնց տակ ընկած են ծղոտե կողովները և դատարկ սպիտակ թասը։ Կտավի ներքևի ձախ կողմում նկարիչը պատկերել է կանացիակերպ կավե մեծ աղամանը։ Նման աղամանները բնորոշ են հատկապես հայկական մշակույթին։ Աղամանը պատկերում է անգլուխ կնոջը, որի որովայնի հատվածում կլոր անցքն է, ուր լցվում է աղը և դրվում գդալը։ Հնչյունային ռեժիսոր Վահան Նահապետյան, կարդաց Դավիթ Հակոբյանը։